Ֆրանսիացի հռչակավոր գրող Հեկտոր Մալոն հայ ընթերցողին ծանոթ է առանց ընտանիքի վիպակով։ Սյուզան Վեպը նկարագրում է ֆրանս-պրուսական պատերազմի նարնչվող դեպքերը։ Վեպում արծարծվող հարցերը զարմանալիորեն արդիական են։ Սյուժեն գրավիչ։ Օրիորդ Կլիֆտոն Վեպը գրվել է ավելի ուշ, որպես Սյուզանի շարունակություն։ Երկու ստեղծագործություններն են ընթերցվում են մեծ հետաքրքրությամբ։ Շնորհիվ տաղանդավոր հեղինակի Սահուն Գրչի, Նուրբ Հեգնանքի և պատմական իրադարձությունների վառ նկարագրության։